Սալուն գնա դեպի աջ յուրաքանչյուր քայլի հետ անելու ենք երկուական զսպանակ։ Դանդաղ փորձում ենք, գնացի։ Աջ, ձախ։ Աջ, ձախը թաթի վրա։ Ու գնում ենք հակառակում, դեպի ձախ։ Ձախ, աջը միացավ, ձախ, աջը թաթի վրա։ Եկեք այսքանը մի անգամ է փորձենք, լավ, գնացի։ Աջ, ձախ, աջ, թաթ։ Ձախ, աջ, ձախ, թաթ։ Սրանից հետո արդեն սկսում ենք բում խոյահարման շարժումները։ Ոնց են խոյերը գալիս ու իրար հարվածում։ Այտենց մենք երկու շարքերով փորձում ենք նմանակել խոյերին։ Այս դիրքում ենք, չէ՞, ավարտեն նախորդ մասը։ Հիմա անում ենք մեկ խորը զսպանակ ու երկու փոքրիկ, անում ենք մեկ, մեկ, երկու, մեկ, մեկ, երկու, սրանից հետո ուղում ենք մեջքը, նորից անում ենք մեկ, մեկ, երկու, մեկ, մեկ, երկու, հիմա եկեք առաջի ու երկրորդ մասերը միացնենք իրար, հա, գնացինք, աջ, ձախ, աջ, հաված, ձախ, աջ, ձախ, հաված, մեկ, երկու, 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 մեկ, եր